Արմդեյլի ձև ամեկ պլուսից են հարցում, թե որպես վարչապետ, թե հատկապես որպես նախկին լրագրող, որքանով է ձեզ համար ընդունելի ձեր կուսակից պատգամավոր Վահագն Ալեքսանյանի ազգային ժողովի ամբիոնից լրագրողներին վերբալ մարմնավաճառներ անվանելու հայտարարությունը։ Չեք պատրաստվում քայլեր ձեռնարկել նրան կարգի հրավիրելու ուղղությամբ որպես քաղաքական թիմի ղեկավար, և ինչ կանեիք դուք, եթե լինեիք լրագրող կամ խմբագիր։ Գիտեք, նախ ես կարծում եմ, որ Վահագն Ալեքսանյանի արտահայտությունը կամ ելույթները պետք չի կոնտեքստից կտրել, որովհետև նա բոլորովին ուրիշ բան է ասել, և նա անդրադարձել է հենց այն պրոբլեմատիկային, որի մասին քիչ առաջ խոսում էինք, և բռնության քարոզին է անդրադարձել, ապօրինության քարոզին է անդրադարձել, և եթե ես լինեի լրագրող, նկատի ունեմ գործող լրագրող, որովհետև ես եմ լրագրող մասնագիտությամբ, ես այդ հայտարարությունները ինձ չէի վերագրի, եթե ես լրագրող եմ և իմ մասնագիտությանը ծառայում եմ ազնիվ, առաջին հերթին։ Եվ երկրորդը, ընդհանուր առմամբ մենք նաև այդ պրոբլեմատիկան լուծելու հստակ ռազմավարություն ունենք, մենք նախորդ տարի ընդունել ենք, և շատ կարևոր ենք համարում, որպեսզի ի վերջո Հայաստանում լրատվամիջոցները գործեն թափանցիկ։ Տեսեք, այսօր լրատվամիջոցները կառավարությունից, բարձրաստիճան պաշտոնյաներից պահանջում են, որպեսզի նրանք լինեն թափանցիկ, հաշվետվողական, և նրանք չեն պահանջում, դա մեր կրեդոն է, ես ասացի, որ ժողովրդավարությունը մեր հիմնական բրենդն է։ Իսկ կներեք, լրատվամիջոցները չպետք է թափանցիկ գործեն։ Դրա համար պետք է գործեն և կգործեն թափանցիկ, դրա համար մենք ընդունել ենք օրենսդրություն լրատվամիջոցների ֆինանսական թափանցիկության և հաշվետվողականության մասին, իմիջիայլոց ուզում եմ ընդգծել, որ մենք այդ նույն կարգավորումները անում ենք կուսակցությունների համար, և նաև իրական լրատվամիջոցների իրական սեփականատերերի բացահայտման մեխանիզմներ ենք դնում, որպեսզի հանրությունն էլ կարողանա լրատվությունը և լրատվության մեջ առկա հնարավոր քաղաքական շահագրգռությունները բացահայտել։ Ընդ որում, մենք, ես շատ կարևոր է, ես չեմ ասում, որ լրատվության մեջ այսպես լրատվությունը, այսպեսի պուրիտանական լրատվություն ենք մենք, ամբողջ աշխարհում էլ լրատվությունը ինքը քաղաքական ազդեցությունների տիրույթում է, բայց մենք կարևոր ենք համարում, որ հանրությունը կարողանա տեսնել կապերը, և ֆինանսական կապերը, և քաղաքական կապերը, որպեսզի ինքը որևէ լրատվություն և դիրքորոշում գնահատելիս, ինքը իր ընկալման բանաձևերով ֆիլտրի այն, ինչ որ իրեն շեղում է բունայությունից, և կենտրոնանա բունայության վրա։ Հաջորդը, մենք նաև կարգավորումներ ենք անում, իմիջիայլոց դա էլ մի պրոցես էր, որը սկսվել էր, բայց էլի կովիդի և պատերազմի և չգնաժամի պատճառով հետաձգվել, շատ կարևոր ենք համարում, և կառավարության ծրագրում էլ այդ կարգավորումները դրված են, որպեսզի լրագրողական էթիկայի կանոնների կարգավորման հարցը լուծվի։ Ընդ որում մենք ամենևին չենք խոսում, որ կառավարությունը կամ որևէ պետական մարմին պետք է զբաղվի դրանով, ոչ, մենք պետք է օրենսդրական մեխանիզմները ստեղծենք, որպեսզի լրագրողները, լրագրողական հանրությունը ինքը զբաղվի դրանով, և ինքը իր էթիկայի կանոնները սահմանի, և ինքը հետևի էթիկայի կանոնների պահպանմանը, և մենք հետևականորեն գնալու ենք այս ճանապարհով։ Իսկ պատգամավոր Ալեքսանյանը, կարծում եմ, տվել է քաղաքական գնահատական, և շատ դժվար է այդ քաղաքական գնահատականը անհիմն համարել վերաբերելի մասով։ Իսկ հարցին, եթե ես լինեի գործող լրագրող, ինչպես կվերաբերվեի, ես կվերաբերվեի, որ դա իմ մասին չի, որովհետև եթե իմ մասին է, դա ուրեմն այդքան էլ լավ բան չէ։ Սիվիլնետից Գևորգ Քոսունյանը իմիջիայլոց ինքը Ալեքսանյանը ելույթում հստակ ընդգծել է, որ իր հարգանքի տուրքն է մատուցել բոլոր այն լրագրողներին, ովքեր ինձ մասնագիտական պարտքն են կատարում։ Գևորգ Թոսունյանը Սիվիլնետից։ Այս Սամվել Ալեքսանյանն է հարցնում. Անկախության տարիներին 2-3 ծրագիր առաջ քաշվեց Հայաստան-Իրան երկաթգծի կառուցման համար Ադրբեջանի տարածքը շրջանցող։ Ինչու այդ ծրագրերը այդպես էլ կյանքի չկոչվեցին, առաջնահերթությունը զիջելով Երասխ Ջուլֆա Իրան երկաթգծի, այստեղ խորադիսը գրել է Երասխ Ջուլֆա Իրան երկաթգծի, և արդյոք Իրան-Հայաստան երկաթգծի կառուցումը այդ ծրագրերով այլևս հրատապություն չի ներկայացնում։ Գիտեք,
Որպեսզի հարցին պատասխանենք, պետք է մենք բոլորս գիտենք, չէ՞, խոսքը հետևյալի մասին է, որ օրինակ Արարատյան դաշտից երկաթուղին Վայոց ձորի եւ Սյունիքի մարզով հասնի Իրանի Իսլամական Հանրապետություն։ Մենք պատկերացնում ենք, չէ՞, ինչ ռելեֆի մասին է խոսքը եւ ինչ ռելեֆի հետ գործում ենք, եւ պատկերացնում ենք, չէ՞, նույնիսկ հարթ տարածությունով երկաթուղի կառուցելը ինչպիսի ծախսերի հետ է կապված։ Դա մի քանի միլիարդ դոլարանոց ծրագիր է, ես հենց գումարը, բա տարիները։ Եվ ես կարող եմ ասել, որ այդպիսի ծրագրերը առանց տնտեսական հիմնավորվածության, որն է տնտեսական հիմնավորվածությունը, որ ծախսարվի, ինք այդ ծախսերը պետքա դուրս գան, տեղի չեն ունենում։ Եվ ես նախկին, ճիշտն ասած, վարչապետի պաշտոնը ստանձնելով, ես այդ թեման ուսումնասիրել եմ, թե ինչ է արվել այդ ուղությամբ, եւ կարող եմ ասել, որ նույնիսկ եթե չեմ սխալվում, ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխությունից առաջ այդ թեմայի շուրջ հետաքննություն է սկսել, որտեղ այդտեղ ինչ որ գործողություններ են արվել, եւ ավելի շատ տպավորություն կար, թե դա որոշակի, այսպես ասած, մեխենայություն է, քան իրական ծրագիր։ Այսինքն մենք պետք է հասկանանք, որ ամեն ինչի, որ ասվում է, դա իրագործելի է։ Այս ծրագիրը երասխ, երասխ, ջուլֆա, եթե չեմ սխալվում, հետո նորից Մեղրի և Հորատիս, այս երկաթգիծը, որքանով է իրատեսական և որտեղից կարող ենք միջոցներ ներգրավել։ Նախ երաս Ջուլֆա Օրդուբան, Մեղրի, Հորադիս երկաթուղու մասին է խոսքը, եւ Բրյուսելից հետո ես հայտարարեցի, որ մենք Ադրբեջանի նախագահի հետ այդ հարցում համաձայնություն ենք ձեռք բերել, որ մենք պետք է սկսենք այդ երկաթուղու կառուցումը, եւ գիտեք, որ իմ ոշմամբ արդեն աշխատանքային խումբ է ստեղծվել։ Այս դեպքում այդ հատվածները, որոնք մենք պետք է կառուցենք, առնվազն տասնյակ անգամով ավելի էժան է, քան այն, որ ինչի մասին մենք խոսում ենք, եւ այդտեղ ես մեծ բարդություն չեմ տեսնում։ Նախնական գնահատականով 200 միլիոն դոլար եւ 5 միլիոն դոլար ներդրման մասին է, եւ մենք դա Հայաստանի համար շատ ծանր եւ մեծ բեռ չէ, առավել եւս, որ հենց այս պարագայում շատ միջազգային դոնորներ շատ մեծ հետաքրքրություն են ցուցաբերում, եւ շատ հնարավոր է լինեն այնպիսի կոմբինացիաներ, որ նույնիսկ Հայաստանի պետական բյուջեից փող ներդնելու առաջարկություն չլինի, որովհետեւ դեռ պետք է հասկանանք, իսկ ինչ է մտածում այդ մասին, օրինակ Հարավկովկասյան երկաթուղիները, ռուսական երկաթուղիները, կան նաև միջազգային եվրոպական ընկերություններ, որոնք հետաքրքրված են, որ իրենք պատրաստ են